Մենք այստեղ հավաքվել ենք, որպեսզի փոխանցենք Ռուսաստանի դաշնությանը մեր աջակցության հռչակագիրը, աջակցություն հայ-ռուսական դաշնակցային հարաբերություններին, որովհետև վերջի օրերի ընթացքում տեղի ունեցել դեպքեր, տեղի ունեցել ելույթներ, տեղի ունեցել որոշ հավաքներ, որոնք փորձում են կասկածի տակ դնել հայ-ռուսական դարավոր բարեկամությունը, հայ-ռուսական դաշնակցային հարաբերությունները։ Մենք այստեղ ենք, որպեսզի փոխանցենք այս աջակցության հռչակագիրը, որը որոշ ժամանակ անց ես կընթերցեմ, և ձեր հավանության դեպքում փոխանցենք մեր Ռուսաստանի դեսպանատան ներկայացուցիչներին։ Մենք այստեղ ենք, որովհետև մենք սիրում ենք Հայաստանը, մենք այստեղ ենք, որովհետև մենք պայքարում ենք Արցախի համար, մենք այստեղ ենք, որովհետև մենք հարգում ենք և ճշտորեն պահպանում ենք հայ-ռուսական բարեկամությունը և հայ-ռուսական դաշնակցային հարաբերությունները։ Մենք այստեղ ենք, որովհետև մենք գնահատում ենք Ռուսաստանի աջակցությունը, որը ոչ թե բարերով է, ոչ թե արդյունքներով է, ոչ թե լացելով է և ոչ թե սուտ խոստումներով է, այլ կոնկրետ զինվորներով, խաղապահներով, սահմանապահներով, զենքով, սա է աջակցությունը։ Եվ դրա համար մենք պետք է նորից ու նորից ասենք, որ մեր ազգը կարող է գնահատել այն տնտեսական, ռազմական, ռազմատեխնիկական և քաղաքական աջակցությունը, որը մեզ տալիս է այսօր մեր դարավոր դաշնակիցը և բարեկամը։